Ինչի համար են հավաքվում տանվարձ կոչվող գումարները, այս հարցը հաճախ է ծագում բազմաբնակարան շենքի յուրաքանչյուր բնակչի մոտ, երբ նրա դուրը բախում է կառավարող մարմնի ներկայացուցիչը, պահանջելով գումար, ասենք, չհավաքված աղբի, չմաքրված բակի կամ չնորոգված տանիքի համար։ Ինչու վճարել, երբ այդ կառույցը բացարձակ կապ չունի շենքի որևէ խնդրի հետ։ Մյուս կողմից էլ համատիրությունում պատճառաբանում են, գումար հավաքում են, որ աշխատանք տեսնեն։ Ամենախոշոր համատիրություններից արաբկիրում, որ պատասխանատու են 184 շենքերի համար, դարձյալ թիվ 1 խնդիրը ֆինանսների հավաքագրումն է։ Ժողովրդի պահանջած աշխատանքների եւ իրենց կողմից կատարված մուծումները իրար չի համընկնում։ Բնակիչը պետք է մուծի այդ ինչ-որ սակագինը կա սահմանված, դա պարտադիր նորմերի համար է, որի մեջ մտնում է աղբանությունը, սանիտարական մաքրումը, ծխախոտ դատարանների սպասարկումը։ Ու այսպես շենքերում կառավարող մարմնի եւ բնակչի միջև անդադար թարմացող վեճերը լուրջ հակամարտության պարարտ հող են դարձել։ Շատ տեղերում բնակչի ու համատիրության ջուրը երբեք մի առվով չի գնում։ Այն, որ գումարը չի հավաքվում, հետևաբար համատիրություններն էլ մեծ հաշվով չեն աշխատում, քաղաքապետարանում քաջատեղյակ են։ Բնակիչների եւ համատիրությունների ջուրը ոնց հրացնեք, մի առով չի գնում միայն այն համատիրությունների մոտ, ովքեր իրենց պարտականություններում թերանում են։ 1998-ից պետությունը որոշեց ազատվել քաղաքային տնտեսության ամենաբարդ օղակից՝ բազմաբնակարանների կառավարումից, ու ստեղծվեցին առաջին համատիրությունները։ Գաղափարն այն էր, որ հենց շենքի համասեփականատերերը պետք է տնորինեին իրենց հոգսերը։ Աշխարում արդարացված մի ինստիտուտ, որը մեզանում այդպես էլ չկայացավ։ Համատիրության սուրբ պարտականությունն է կազմակերպել շենքերի բակի, մուտքի, նկուղային հարկի, աստիճանավանդակների, վերելակների եւ տանիքի պահպանումը։ Իսկ քանի որ բնակֆոնդը ֆիզիկապես տեղտեղ նաեւ բարոյապես է քայքայվել, մի վթարը չվերացրած այլ խնդիր է ծագում, այդպես բողոքներին վերջ չկա։ Միայն Երևանում այսօր գործում է 374 համատիրություն, 108 բազմաբնակարան շենք կառավարվում է լիազորանձի, 4707-ը վարչական մարմինների, նախկին թաղապետարանների միջոցով։ Մասնագիտական հաշվարկներով 370 համատիրությունից անգամ 30-ը նորմալ չի աշխատում։ Կան նման համատիրություններ, որոնք իրոք թափանցիկ են աշխատում, բնակարանատերերին միշտ տեղեկատվություն են տալի ամեն ամիս հավաքագրված գումարների մասին, ինչ աշխատանքներ են արվել, ու դրա հետ մեկտեղ նաև ով չի վճարել այդ աշխատանքների համար։ Եթե պետք է լինում, նրանք ուզում են մանրամասը, այսպես մենք մանրամասը գրում ենք, որ շենքը ինչի արվել, քանի մետր ջրթափ է կախվել, որ բնակիչը գնա տեսնի իրոք 15 մետր են կախվել, ոչ թե ասենք 20 են գրել, ոչ թե Եսպես մենք բոլորին հաշվետվություն ենք տալիս։ Փորձագետը նշում է հենց այս թափանցիկ աշխատանքի մասին, իրականում համատիրության առավելության գաղափարներից մեկն էլ այն է, որ բնակիչը իրավունք ունի գրասենյակում ծանոթանալ նման ինֆորմացիայի հետ, ու նաև կառավարող օղակը ամեն ամիս հաշվետու պետք է լինի հավաքագրված գումարների եւ դրանից կոնկրետ արված ծախսերի մասին տեղեկատվությունը փակցնելով տեսանելի մասում։ Մոտավորապես մի կես տարի, մի տարի կլինի, որ մի համատիրության կազմի մեջ ենք մտել, ու երևի սկիզբն է, չեմ ուզում աչքով տամ, այդ համատիրությունը բավականին գործեր է արել, մուտքի դուռ են դրել, աշնանավանդակի այդ ճաղաշար են սարքել, հայտն են փոխել, շատ հարմար է եղել գնալու, ու ավելի առաջի հարկը ներկել են, լիֆտում հայլի է արդեն կախված, այսինքն բաներ են կախված, որ եթե ասենք բեռուն ես, մտել ես լիֆտ, կարող ես կախել այդ բանի վրա, հանգիստ բարձանալ։ Ես տեսնում եմ այդ աշխատանքները, իրոք տեսնում եմ։ Հատկապես լարված են բնակիչ համատիրության նախագահ փոխհարաբերությունները։ Միանշանակ պարզ է, հակամարտության վերջը կլինի այն ժամանակ, երբ բնակչի համար հստակ կլինի իրենից պահանջվող գումարի ծախսման նպատակը, իսկ համատիրությունը չարացի դիմաց գումար չի պահանջի։ Եվ սա կլինի այն դեպքում, երբ թե մեկի, թե մյուսի տեղեկացվածության աստիճանը բավարար կլինի։ Համատիրությունների աշխատանքի արդյունավետությունը ու մի քիչ էլ հեղինակությունը բարձրացնելու համար Երևանի քաղաքապետարանը առայժմ որոշել է միայն բնակիչների հետ աշխատանք տանել։ Եթե մեր քաղաքացիներն իմանան իրենց պարտականությունների եւ իրավունքների մասին, կձգտեն պահել դրանք հետեւել կառավարող մարմնի աշխատանքներին, համոզված են այստեղ։ Առաջինը բնակարանատերը պետք է անի։ Ինքն է ընդհանրապես ոնց է, ով փողը տալիս է, նայել պետք է պահանջի։ Իրավունքների չիմացությունն է թե կուս հենց այն փաստը, որ մեզանից շատերը չգիտեն, թե ինչպես է ձևավորվել իրենց իսկ համատիրությունը, ինչպես եւ հատկապես ինչու է սահմանված տանվարձի այդ չափը։ Համատիրությունների մասին օրենքում ս
սևով սպիտակին գրված է, որ եթե համատիրություն հիմնադրելու համար հիմնադիր ժողով չի գումարվում եւ չի ապահովվում սեփականատերերի ձայների 50 եւ ավելի տոկոսը, համատիրության նախագահ կամ վարչություն չի ընտրվում։ Մինչդեռ քչերը կհիշեն, որ իրենց դուրը երբևէ թակել են ստորագրություն հավաքելու կամ ժողովի հրավիրելու համար։ Կայացել են մի համատիրությունը մյուսի նկատմամբ համեմատության մեջ։ Եթե իրար հետ համատենք, կան շատ արդյունավետ աշխատող, տենց չասենք կայացած, բայց արդյունավետ աշխատող համատիրություններ, որոնք կատարում են գրեթե լրիվ կատարում են իրենց վրա դրված խնդիրները։ Քաղաքապետարանի կոմունալ տնտեսության վարչության համատիրությունների ուղակի համակարգող Պաշտոնյան նկատում է, որ 90-ականներին արագորեն գրանցված այդ մարմիններում իրականում աշխատում են խորհրդային ժեկերի կադրերը, նրանցից քչերն են տիրապետում բնակիչների հետ աշխատանքի հմտություններին, սպասարկման ոլորտի ներկայիս պահանջներին։ Համատիրությունը տարեսկզբին կազմում է իր տարեկան բյուջեն, տարեկան բյուջեի մեջ նախատեսում է այն աշխատանքները, որ ինքը տարվա ընթացքում պետք է կատարի, դրա համապատասխան որոշում է այն սպասարկման կամ գանձման գումարը, որը պետք է գանձվի, որից հետո սկսում է աշխատել։ Ինչ ասել է պարտադիր նորմեր, դրանք թվով 11 համալիր միջոցառումներ են, որոնցից թեկուզ մեկի չկատարումը ենթադրում է աշխատանքի թերացում, ինչի համար օրենքն ու իր իրավունքներն իմացող բնակիչը կարող է դատական կարգով պատասխանատվության կանչել համատիրությանը։ Մեր իրականությունում օրինաչափորեն հակառակն է, աշխատող համատիրությունն է շատ հաճախ դատի տալիս չվճարող բնակիչներին։ Մեծ պարտ ունեցող բնակիչներին մենք մանը հիշեցումներ ենք ուղարկում։ Ինչքան շուտ է, այդքան լավ, քանի որ առավոտյան երուզարը ավելի շատ է լինում, պետք է շրջես ամբողջ տարածքը, անկախ նրանից տարածքը մեծ կլինի, փոքր կլինի, 8 շենք կզբաղեցնես, թե 18 շենք, դու պարտավոր ես ամեն մի բակից տեղյակ լինել։ Մայրաքաղաքում այն ամենայնիվ հնարավոր եղավ գտնել մի համատիրություն, որը բնակիչների հետ կոնֆլիկտի մեջ չի։ Հասմիկ համատիրության Հասմիկ ղեկավարի ուշադրության ներքո ցավոք 8 շենք կա միայն։ Ես հարյուրավոր համատիրություններ գտել, ոչ մեկն էլ կիսաֆաբրիկա տեսավ։ Ինչ արեք։ Իսկ մեր մոտ համարատե կայաց ամեն ինչ օրենքի սահմաններում է։ Մուծումներն է, բանն ասա, ուշադրությունը շենքերի ռեմոնտը։ Համատիրության հաջող աշխատանքի բանաձևը հենց դրանում է, որ ամեն մեկի հետ լեզու է գտել։ Դիմացինի խնդիրը մինչև վերջ հասկացել է։ Համատիրության աշխատանքը դուժում է նաև այն հանգամանքից, որ մինչև վերջ հստակեցված չեն ջրի, գազի մատակարար ընկերությունների հետ աշխատանքային հարաբերությունները, կարճ ասած, ով ինչի համար է պատասխանատու։ Եստեղ ես մարդը բոլորը ճանաչում եմ, Տերտերի բնակարանն այն Աշոտի։ Հա, Աշոտի բնակարանն է։ Ինքը իրականալիզեց։ Երևները հանին փոքին տրուբայով հասկացի, մենակ ինչ նմանացել։ Բնակչի հերթական խնդիրը հենց այդ պատճառով չի լուծվի։ Համատիրությունը չի շենացնի պատը, քանի որ ջրմուղը խողովակը չի փոխել։ Ու դեռ էլի հարց է, թե ով պետք է նորոգի ջրամատակարարման համակարգը՝ համատիրությունը, թե Երևան ջուրը։ Համատիրությունն այդ կարողությունը չունի, Երևան ջուրն էլ ասում է, որ իր խնդիրը մինչև մուտքն է։ Այսօր մենք ոչ մի լծակ չունենք։ Չունենք անջատելու սարք, որ ոնց որ հոսանքն են անջատում, չունենք ջրաչափ, գնանք պլոմբենք եւ այլն, գազը չենք կարողանում անջատենք, աղբը ոնց կարող ես չտանել, ասես դու վճարելես, մյուսը չի վճարել։ Այս համատիրության անդամները իբրև բացառություն գիտեն նաև իրենց պարտականությունների մասին, ինչքան եւ երբ պետք է վճարեն, բայց կվճարեմ, երբ ունենամ սկզբունքը, այստեղ էլ գերիշխող է, միևնույն է, պատժող չկա։ Ես բնակիչին չեմ կարող դատի տալ։ Դատի տամ ասեմ, տամ բարձ չես մուցում։ Ինում աշված քայքայված համակարգով շենքեր են, ինչքան գումար դնես, հազարը կուզի։ Համատիրության կառավարման 13-ամյա փորձը հուշում է, որ այս մարմինները առանց քաղաքապետարանի ընդգծված ուշադրության գուցե թե այդպես էլ չկայանան։ Տվեք գումար եւ պահանջեք եւ հետեւեք, որ այդ գումարը ճիշտ նպատակին ծախսվի։ Ասա, ով է համատիրության ղեկավարը, ասեմ, ինչ վիճակում է շենքը, հայտնի ասույթի ժամանակակից մեկնաբանությունը կիրառական է նաև այս պարագայում։ Համատիրության անպարտաճանաչ աշխատանքը ենթադրում է անպարտաճանաչ բնակիչներ։ Մինչդեռ շենքերի կառավարման ուրիշ տարբերակ չկա։ Քաղաքային իշխանությունները առանց համատիրությունների բազմաբնակարան շենքերի կառավարումը չեն պատկերացնում։ Այդ դեպքում ինչու չի կայանում տարերայինորեն ձևավորված այս ոլորտը։ Բնակիչները չեն օգտվում համատիրություններին, որպեսզի համատիրությունները լիարժեք, որտեվ գիտեք ինչ, շատ իներտ են բնակիչները, շատ։ Սակայն մեզ պետք է նաև դե բնակիչների աջակցությունը։ Մենք չենք կարողանում ընտրել լիազորներ, որպեսզի և օգնեն մեզ գումարների հավաքման և շենքի ընդհանուր